Քննարկում ենք կառավարության ծրագրի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույցին։ Ինձ պարոն նախարար մի բան է հետաքրքրում, քանի որ տեղյակ ենք, որ կառավարությունը ձեռնամուխ եղել տնտեսական հեղափոխության իրականացմանը։ Ինձ մի հատ շատ պարզ հարց է հետաքրքրում. Ինչի արդեն 8 ամիս է հարկային օրենսգրքի փոփոխությունները այդպես էլ չեն հասնում ազգային ժողով, առաջին հարցը։ Եվ երկրորդ հարցը, չեք կարծում, որ ամբողջապես տնտեսական բլոկի հետ կապված բազմաթիվ հարցեր հենց առնչվելու են հարկային օրենսգրքին եւ սկսած նոր ներդրումների ներգրավումից եւ այլն, այդ ամեն ինչը կախված է հարկային նոր օրենսգրքի հետ եւ ներդրումներ չեն կարող լինեն այնքան ժամանակ, մինչեւ հստակ սահմանված խաղի կանոններ չլինեն, այսինքն հարկային օրենսգիրքը պատրաստ չլինի։ Ուզում եմ իմանալ, ի՞նչն է պատճառը, որ 8 ամիս է հարկային օրենսգիրքը այդպես էլ չի հասնում ազգային ժողով։ Պարոն Սարգսյան, թույլ տվեք ձեր երկրորդ հարցին պատասխանեմ, հետո առաջին հարցին։ Ճիշտ եք շատ, որ հարկային օրենսգրքում պարունակվում են այնպիսի էական փոփոխություններ, շրջադարձային փոփոխություններ, որոնք ներդրումային միջավայրի տեսանկյունից շատ մեծ ազդեցություն են թողնելու։ Նշեցի արդեն, որ միկրոբիզնեսը հարկերից ազատելը, շրջանառության շեմի վերականգնումը կամ բարձրացումը, հատկապես եկամտային և շահութահարկի դրույքաչափերի նվազեցումը և վերջին երկուսը երկարաժամկետ ազդեցության գործոններ են, այսինքն տեսեք, ինչ առանձնահատկություն ունի ներդրումը, ընդհանրապես ներդրումային ծրագիրը։ Ցանկացած ներդրումային ծրագիր հաշվարկ է իրենից ներկայացնում, թե ծախսերի հետ զամբյուղը կատարելուց, ապագայում ստացվող եկամուտների նկատմամբ համեմատելուց, որքան շահութաբերություն է ապահովում։ Այսինքն ներդրումներ կատարեց, ստացավ եկամուտներ, ապահովեց շահութաբերություն։ Եկամտային հարկը այն ծախսային բաղադրիչներից մեկն է, որ էապես է ազդում ապագայում ստացվող եկամուտներով իր ծախսերը հատուցելու պատկերի վրա։ Այսինքն, որքան ցածր է եկամտային հարկը, այնքան բարձր է ակտիվների նկատմամբ շահութաբերությունը։ Երկրորդ, կամ ներդրումների նկատմամբ շահութաբերությունը, երկրորդ, որքան ցածր է շահութահարկի դրույքաչափը, այնքան բարձր է ապագայում տնօրինության տակ մնացող շահույթի հաշվին իր կատարած ներդրումները հատուցելու հատույցը կամ պարճ հատուցման ժամկետը։ Համապատասխանաբար այս փաթեթը ներդրումային երկարաժամկետ որոշումներ կայացնելու համար ներդրումային որոշումների տեսանկյունից առանձնահատուկ կարևոր նշանակություն ունի, և որքան այն շուտ գա ազգային ժողով և որքան շուտ հայտարարվեն այդ կանոնները ներդրողների համար, այնքան այն որոշումները, որոնք կապված են այդ նոր միջավայրի հետ, ավելի արագ կկայացվեն։ Մյուս կողմից, ինչու շատ արագ չի գալիս, որովհետև պայմանավորված այն հանգամանքով, որ երկարաժամկետ առումով տնտեսական աճի տեսանկյունից այդպիսի կարևորագույն խնդիր լուծելու համար եկամտային հարկերի նվազեցում է կատարվելու, մյուս կողմից այդ հարկային եկամուտները պետք է փոխհատուցվեն։ Փոխհատուցվելու համար այնտեղ առաջարկված են միջոցառումներ, որոնք հատկապես վերաբերվում են այլ հարկատեսակների, մասնավորապես քննարկման ժամանակ ակցիզային հարկի մեկ օրինակ բերեմ, դրույքաչափերը բարձրացնելու եղանակով լրացուցիչ հարկային եկամուտներ ապահովելու և դրանով եկամտային հարկի կորուստները կոմպենսացնելու, փոխհատուցելու միջոցառումներ կան այնտեղ, և դրանք առաջացնում են հանրային քննարկումներ, բնականաբար, որովհետև եթե ընդհանուր առմամբ եկամտահարկի և շահութահարկի դրույքաչափերի նվազեցումը նպաստում է ներդրումային որոշումների կայացմանը ընդհանրապես, ապա ակցիզային հարկի դրույքաչափերի վերանայումը առանձին հատվածներում վերաբերվում է հենց այդ առանձին հատվածում գործող սուբյեկտների խմբերին։ Այսինքն, մենք ընդհանուր նշանակության բարելավում ունենալով հանդերձ, առանձին դեպքերում ստիպված ենք լինելու կայացնել որոշումներ, որոնք վերաբերվում են փոքր, ավելի փոքր շրջանակ ունեցող տնտեսվարող սուբյեկտների։ Համապատասխանաբար, փաթեթի նկատմամբ զգայունության աստիճանը շատ բարձր է, և հանրային արձագանքն է շատ բարձր, և պարոն Թունյանը և պարոն Գևորգյանը առիթ են ունեցել մասնակցելու նման քննարկումների, նաև կառավարությունում կազմակերպվող քննարկումների, և գիտեմ, որ այդտեղ կան տեսակետներ։ Կառավարությունը աշխատում է ազգային ժողով գալուց առաջ բոլոր այդ տեսակետները լսել, և ի վերջո բերել այնպիսի փաստաթուղթ, որի շուրջ քննարկումները բավականաչափ ծավալված են, տեսակետները բավականաչափ հասկացված են, և
Իհարկե հասկանալով նաև, որ դա չի նշանակում, որ ազգային ժողովում քննարկումներ չեն լինելու, լինելու են այդ քննարկումները եւ հավանական է, որ ազգային ժողովում նույնպես այդ քննարկումների արդյունքում տեսակետների որոշակի ճշգրտումների են ճշգրտումներ են տեղի ունենալու։ Մենք աշխատում ենք այստեղ գալ այնպիսի փաթեթով, որը որքան հնարավոր է արդեն հղկված է, հաշվի առնված բոլոր տեսակետները, եւ եթե կան խնդիրներ եւ կշարունակեն մնալ խնդիրներ, ապա մենք կգանք նաև այն տեսակետներով, որոնք որ պարզաբանում են մեր մոտեցումները այդ հարցերի շուրջ, եւ ի վերջո կայացվի ընդհանուր որոշում։ Գալով ձեր առաջին հարցին, ես չէի համարի, որ դա ձգձգում է նշանակում, դա նշանակում է ընդամենը, որ մենք ժամանակն օգտագործում ենք, որպեսզի բոլոր տեսակետները եւս մեկ անգամ լսենք, եւ այն ժամանակը, որ կծախսվեր այստեղ քննարկումների ժամանակ, մասամբ նաև օգտագործել միջև գալ եւ այդ տեսակետները նախապես քննարկել։